2020 թվական, Քովիդ, անորոշություն և մարտահրավերներ, սակայն նաև նոր հնարավորություններ։ Հենց այդ ժամանակ էլ ծնվեց միջազգային չափորոշիչներին համապատասխան կրթություն ապահովող կրթօջախ ստեղծելու գաղափարը։ Առաջի անգամ դռները բացեց նախակրթարանը։ Նախակրթարանում սովորում են 2 տարեկանից սկսած երեխաներ։ 2 տարվա ընթացքում ստեղծվեց արդեն կրտսեր դպրոցը, այժմ ունենք միջին դպրոցի սաներ և մյուս տարի պատրաստ կլինի ավագ դպրոցի շենքը։ Dream Bridgman International School-ն է, այստեղ կրթական գործընթացը կազմակերպվում է Հայաստանի Հանրապետության հանրակրթական ծրագրի և Օքսֆորդի միջազգային լրացուցիչ կրթական ծրագրի շրջանակի հիման վրա։ Դպրոցի զարգացման հիմքում ոչ միայն կրթության որակն է, այլև ձևավորված վստահությունը թե ծնողների, թե աշակերտների կողմից։ Այդ վստահությունն է խթանել կառույցի ընդլայնումն ու նոր նպատակների ձևակերպումը։ Ոգևորվածությունը այնքան շատ է երեխաների կողմից, որը որ սենց շատ մեծ խթանիչ ուժ է հանդիսանում առաջ անընդմեջ շարժվելու, և որքան էլ դու հոգնած ես երեկոյան վերադառնում տուն, դու առավոտը շատ մոտիվացված ես արթնանում և գալիս ես աշխատանքի շարունակելու և ստեղծելու ավելի մեծ գաղափարներ և հասնելու ավելի մեծ նպատակների։ Միևնույն ժամանակ նման մասշտաբային զարգացման համար կարևոր է նաև վստահելի ֆինանսական գործընկերությունը։ Վերջին տարիներին Dream Bridgman International School-ի գործընկերն է Converse Bank-ը, որի աջակցությամբ կառուցվել է միջին դպրոցի մասնաշենքը, իսկ ներկայում ընթանում է շուրջ 2000 քառակուսի մետր տարածքով ավագ դպրոցի շինարարությունը։ Գործարարին ինչ է անհրաժեշտ։ Անհրաժեշտ է, որպեսզի դիպուկ, հստակ, արագ, օպտիմալ ժամկետներում որոշումներ կայացվեն։ Երևի թե օրերի ընթացքում սկսել ենք բանակցությունը Converse Bank-ի հետ և շատ հստակ ունեցել ենք քայլեր, ծրագիրը ֆինանսավորվել է և գնել ենք հարևանությամբ գտնվող հողը և սկսել ենք շինարարությունը։ Սեպտեմբեր ամսին մենք արդեն կունենանք պատրաստի նոր ավագ դպրոցի մասնաշենքը։ Ծրագիրը ֆինանսավորվել է Converse Bank-ի «Կանայք բիզնեսում» վարկատեսակի շրջանակում։ Վերջինս նախատեսված է կին գործարարների համար և առանձնանում է որոշումների կայացման արագությամբ ու ճկունությամբ, հնարավորություն տալով բիզնեսներին իրականացնել զարգացման ծրագրեր և ապահովել կայուն աճ։